ապրիլյան պատերազմի ժամանակ հաղթել ենք, թե պարտվել։ Մենք ապրիլյան պատերազմի ժամանակ հակահարված ենք հասցրել թշնամուն, որը փորձել է այդ պատերազմի միջոցներով խոսքի Արցախի էլի, որ ասում է, հաղթող կողմ իրեն դրսևորի։ Այդ պատերազմի, ապրիլյան պատերազմը մեր բոլոր ազգի համար հանուն այն հերոսների, որ իրենց կյանքը նվիրաբերել են, մենք ցուցադրեցինք մեր ճկունությունը, կայունությունը հանուն մեր հողի պաշտպանության համար։ Ով ոնց որ դրսևորում է, ես հաշվում եմ դա սպեկուլյանտություն, որովհետև ապրիլյան պատերազմը մեկը անվանում է դա եղել է ինչ որ թուրքերի, ոչ մի բան էլ չի եղել։ Թուրքը միշտ ուզեցել է հարձակվի, միշտ թուրքը ուզեցել է տիրապետի Արցախին։ Ամեն հարձակման ընթացքում հակահարված ստացել ու ջախջախվել է։ Դա կապ չունի ինչ տարածքային հատվածում հաջողությունների է հասել։ Պատերազմի ժամանակ տես միջադեպներ են ունենում, կարող է միտեղ նահանջում եք, միտեղ բան, բայց ընդհանուր Արցախի իր էությունը, Արցախի հայկական լինելը ամրագրվել է, ամրապնդվել է այդ նույն օրն էլ, այդ նույն պատերազմի ընթացքում էլ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին։